Դեկտեմբերի 25-րդ նշում են աշխարհով մեկ։ Անկախ երկրից եւ նույնիսկ կրոնից մարդիկ միասին ուրախանում են եւ նշում այս տոնը, որը կոչվում է Սուրբ Ծնունդ, դեկտեմբերի 25-րդին, ողջունելով տարվա վերջը։ Իսկ արդյոք Աստվածաշունչը ասում է, որ դեկտեմբերի 25-րդը Հիսուսի ծննդյան օրն է։ Աստվածաշնչի միջոցով կարող ենք կարևոր տեղեկություններ գտնել Հիսուսի ծննդյան մասին Մատթեոսի ավետարանում եւ Ղուկասի ավետարանում։ Այս արձանագրությունները նշում են շատ կարևոր հուշումներ այն մասին, թե ինչու Հիսուսի ծնունդը չէր կարող տեղի ունենալ դեկտեմբերին։ Կարդանք Ղուկասի ավետարանի 2-րդ գլխի 1-ին համարը։ Այն օրերին Օգոստոս կայսրից հրաման արձակվեց, որ ամբողջ երկրում մարդահամար անցկացվի։ Այս առաջին մարդահամարը եղավ ասորիքի կուսակալ Կյուրենիոսի ժամանակ։ Եվ բոլորը գնում էին արձանագրվելու, ամեն մեկն իր քաղաքը։ Հովսեփն էլ Գալիլեայից, Նազարեթ քաղաքից, գնաց Հուդա, Դավթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, որովհետև նա Դավթի տնից ու սերնդից էր, որպեսզի այնտեղ արձանագրվեր իր նշանածի Մարիամի հետ, որ հղի էր։ Երբ նրանք այնտեղ էին, նրա ծննդաբերելու օրերը լրացան։ Եվ ծնեց իր անդրանիկ որդուն, խանձարուրի մեջ փաթաթեց, դրեց մսուրի մեջ, որովհետև իջանատանը նրանց համար տեղ չկար։ Շարունակենք 8-րդ համարով։ Այնտեղ դաշտում մնացող հովիվներ կային, որոնք գիշերն իրենց հոտերն էին պահում։ Եվ ահա Տիրոջ հրեշտակը նրանց առաջ կանգնեց։ Տիրոջ փառքը ծագեց նրանց շուրջը։ Մենք պետք է ուշադրություն դարձնենք այս համարին, որտեղ էին ապրում հովիվները։ Այնտեղ գրված է. դաշտում մնացող կային։ Օրվա որ ժամներ, ոչ թե ցերեկ էր, այլ գիշեր, որոնք գիշերն իրենց հոտերն էին պահում։ Եվ ահա Տիրոջ հրեշտակը նրանց առաջ կանգնեց։ Տիրոջ փառքը ծագեց նրանց շուրջը, ու մեծ վախ ապրեցին։ Եվ հրեշտակը նրանց ասաց. մի վախեցեք, որովհետև ահա ձեզ մեծ ուրախություն եմ ավետում, որ ամբողջ ժողովրդինն է լինելու։ Այսօր Դավթի քաղաքում ձեզ համար փրկիչ ծնվեց, որ է օծյալ Տերը։ Սա ձեզ համար նշան կլինի։ Մի երեխա կգտնեք խանձարուրով փաթաթված ու մսուրի մեջ դրված։ Եվ հանկարծ այն հրեշտակի հետ հայտնվեց երկնավոր զորքի մի բազմություն, որ օրհնում էր Աստծուն ասում. Փառք բարձրյալ Աստծուն, երկրի վրա խաղաղություն ու մարդկանց մեջ հաճություն։ Եվ երբ հրեշտակները նրանց մոտից երկինք բարձրացան, հովիվներն իրար ասացին. եկեք մինչ Բեթլեհեմ գնանք ու տեսնենք տեղի ունեցածը, որը Տերը ցույց տվեց մեզ։ Շտապելով եկան գտան Մարիամին ու Հովսեփին երեխային մսուրի մեջ պառկած։ Եվ երբ տեսան, ճանաչեցին նրան այն խոսքից, որ իրենց ասվել էր երեխայի մասին։ Բոլոր լսողներն էլ զարմացան հովիվների պատմածների վրա։ Իսկ Մարիամն այդ ամենը պահում էր իր սրտում մտորում։ Հովիվները հետ դարձան, Աստծուն փառաբանելով օրհնելով այն ամենի համար, որ լսեցին ու տեսան, ինչպես որ ասվել էր իրենց։ Այս համարներում գրված այս տեսարանը մեզ շատ կարևոր հուշում է տալիս Հիսուսի ծննդյան մասին։ Իսրայելում դեկտեմբերին միջին ջերմաստիճանը մոտ 10 աստիճան Ցելսիուս է։ Ուստի կարող ենք եզրակացնել, որ դեկտեմբերը իսրայելական որևէ քաղաքում ոչխարներին դրսում արածեցնելու ժամանակը չէ։ Ոչխարները սկսում են արածել դրսում մարտի կամ ապրիլի ամիսներին։ Սակայն, երբ կարդում ենք համարները Ղուկասի ավետարանում, ում տեղեկացրին հրեշտակները Հիսուսի ծննդյան մասին։ Գրված է, որ հրեշտակները դրսում գտնվող հովիվներին տեղեկացրին, որ գիշերը հսկում են իրենց հոտերը։ Դեկտեմբերին գիշերը ջերմաստիճանը կտրուկ իջնում է։ Սակայն երբ Հիսուսը ծնվեց, դա մի ժամանակաշրջան էր, երբ հովիվները կարող էին թույլ տալ, որ ոչխարները արածեն դրսում եւ գիշերը հսկեն նրանց։ Տրամաբանական է, որ Հիսուսի ծնունդը երբեք չէր կարող տեղի ունենալ դեկտեմբերի 25-րդին։ Իսկ երբ են ամբողջ աշխարհում մարդիկ սկսել նշել դեկտեմբերի 25-րդ, հավատալով, որ դա Հիսուսի ծննդյան օրն է։
Զարմանալի է, որ դեկտեմբերի 25-րդ երբեք չի նշվել որպես Հիսուսի ծննդյան օր ոչ Հիսուսի ժամանակներում, ոչ առաքելական դարաշրջանում, ոչ էլ առաքյալների կողմից ուսուցված աշակերտների ժամանակ։ Այն բանից հետո, երբ Հիսուսը երկինք համբարձվեց եւ Հովհաննես առաքյալը, որը վերջին առաքյալն էր, մահացավ, քրիստոնեությունը սկսեց ընդունել արև Աստված պաշտամունքի սովորույթները մեկը մյուսի հետևից։ Ի վերջո, Հովհաննես առաքյալի մահից մոտ 250 տարի անց, մոտավորապես մեր թվարկության 354 թվականին, Սուրբ Ծնունդը հաստատվեց։ Սուրբ Ծննդի եւ նրա ծագման մասին Հռոմում ամեն տարի անցկացվում էին 3 մեծ տոներ։ 3 գլխավոր տոներից մեկը Արևի Աստծուն երկրպագելու տոնն էր, որը հատկապես նշում էր նրա ծնունդը։ Քրիստոնեությունը փոխեց այս տոնը, այն ներկայացնելով որպես Հիսուսի ծննդյան օր։ Այդ ժամանակվանից սկսած քրիստոնյաները նշում են այն որպես Հիսուսի ծննդյան օր։ Սակայն հենց այս տոնի ծեսն է արմատավորված եւ հանդիպում է Արևի Աստծու ծննդյան տոնին։ Ըստ էության, Արևի Աստծուն պաշտելու օրը։ Հարցը պարզապես այն չէ, թե արդյոք դեկտեմբերի 25-րդ Հիսուսի ծննդյան օրն է, թե ոչ։ Հարցն այն է, թե արդյոք մենք պահում ենք Աստծո օրենքները, թե ոչ։ Քանի որ սա շատ կարևոր հարց է, պետք է այն համարենք աննշան բան։ Աստվածաշունչը չպարունակում է Աստծո սուրբ ուսմունքները, որոնք կարող են առաջնորդել մեզ հավատի ճշմարիտ ուղու վրա։ Մենք միշտ պետք է բնակվենք նոր ուխտի մեջ, որը Աստված տվել է մեզ։ Եկեք միշտ մնանք Աստծո պատվիրած հրամանագրերի, կանոնների եւ օրենքների մեջ։ Շատ շնորհակալություն։